Շնորհակալ եմ մեր գործընկերներին տնտեսական նորությունների համար, առավոտ լուսոն է շարունակում առաջնարկի ուղիղ եթերում եւ հիմա խոսելու ենք շատ մի հետաքրքիր եւ կարեւոր թեմայից, հիշողության մարզանքներից ենք խոսելու, այս հարցում մեզ կօգնի մեր հյուրը Էլզա Մանուկյանը, հոգեբան, բարև ձեզ։ Բարի լույս։ Բարի լույս։ Շնորհակալություն, որ եկել եք մեր տաղավար։ Էլզա, որքան մարդիկ մեծանում են, այդքան ինչպես եւ մարմինը, երևի թե այդպես էլ ուղեղը եւ հիշողությունը սկսում են մի քիչ ավելի վատ սկսել, մի քիչ ավելի վատ աշխատել։ Ինչպես անել, որպեսզի չունենանք այդ խնդիրները։ Մալեն դեռ շուտ է, բայց ինձ ճիշտ ժամանակը։ Բոլորիս է իրականում հարկավոր եւ շատ ճիշտ նկատեցիք, ինչքան մարդ մեծանում է, այդքան ավելի շատ կարիք ունի հիշողությունը մարզելու։ Իսկ հիշողությունը մեր գլխուղեղը, մկան է, որը կարիք ունի մարմնի նման մարզանքի։ Մի ապաղաղ կյանքը եւ ինֆորմացիայի մեծ հոսքը բերում են հիշողության կորստի եւ հետազոտություններ են անցկացվել, որ պարզել են, որ միջին վիճակագրական մարդ տարեկան 600 ժամ անցկացնում է հեռախոսի մեջ նորությունները թերթելով։ Այսինքն մենք արդեն մեր խեղճ հիշողությանը դրդում ենք հիշողության կորստի եւ միապաղաղ գործողությունները, անթատ հեռախոսի մեջ լինելը, անթատ ուշադրությունը տարբեր տեղեր կենտրոնացնել եւ իրականում որևէ բանի վրա չկենտրոնանալը բերում է հիշողության կորստի։ Իսկ երբ որ մարդ շատ է բողոքում, ես վատ հիշողություն ունեմ, հաստատ ձեր շրջապատում եք, չէ՞, մարդիկ կան, չեմ հիշում, մոռացա։ Մենք ինչքան մեզ վատաբանում ենք, ինչքան մեր խեղճ հիշողությանը վատաբանում ենք, այդքան գնում է վերև այդ ինֆորմացիան, վերադառնում է մեզ, ու մենք արդեն շատ կարևոր բաներ սկսում ենք մոռանալ։ Իսկ հիշողությունը պետք է մարզել ցանկացած սպորտաձևի նման։ Ասենք օլիմպիական չեմպիոն չեն ծնվում, չէ՞, չեմպիոն դառնալու համար կանոնավոր մարզանք են անում։ Եկեք գնանք, եկեք բացատրենք, թե ֆիզիկապես դա ինչպես է աշխատում, այսինքն եթե սպորտսմենը ուզում է մեծ բիցեպսներ ունենալ, հա, պարապում է բիցեպսները օրինակի համար, ուղեղի ներսում ինչպես է դա տեղի ունենում, նեյրոններն են, հա, երևի թե ավելի լավ կապը հաստատում։ Շատ ճիշտ եք, հիմա տեսեք, մենք տարբեր վարժություններ կան, որոնցից մի քանիս այսօր միասին կկատարենք։ Մեր նպատակն է երկու կիսագնդերի, գլխուղեղի երկու կիսագնդերի աջ եւ ձախ զուգահեռ մարզումը։ Այսինքն, երբ որ մենք մարզում ենք մեր գլխուղեղը եւ նաեւ կան տարբեր դասընթացներ, բայց յուրաքանչյուր մարդ կարող է դա անել տանը կանոնավոր հետեւողական օրական 15-ից 20 րոպե հատկացնելով շատ լավ մարզական վիճակում գտնվել եւ խուսափել տարիքի հետ, այո։ Ես օգնում եմ, ինձ համար էլ եմ անում ու նաև տարբեր մարդկանց հետ եմ անում, բնականաբար օգնում է, այլապես եւ հիշողության համար է շատ օգտակար եւ ամենօրյա գործողությունների համար։ Տեսեք, վարժություններ են, որոնք տանը կարող են ցանկացած մեկը անել եւ մեծ հաջողությունների հասնել։ Ամենապարզ վարժությունը ասեմ, որը եւ հաճելի եւ շատ օգտակար, կարելի է տպել մանդալաներ, դրանք նկարներ են, հա, որոնք երկիր մոլորակն են խորհրդանշում, սենց ավելի կլոր ու սենց ծաղկավոր տարբեր, եւ մատիտներ ունենալ երկու ձեռքերով ներկել, դասական երաժշտություն միացնել, որը որ շատ ավելի խթանում է մեր մտավոր աշխատանքը, երաժշտության ներքո ներկել մանդալաներ երկու ձեռքով, երկու ձեռքերով զուգահեռ, այսինքն դուք ինքներդ արդեն նկատեք, սկզբում երկու ձեռքերով աշխատելը հեշտ չի, բայց երբ որ դուք ինքներդ ձեզ հսկում եք, կարևորություն եք տալիս երկու ձեռքերով, կարող եք սկզբից մոտիկ տարածություններից սկսել, հետո ժամանակի ընթացքում լայնանում է պերիֆերիկ տեսողությունը եւ ավելի հեռավոր տեղերով կարող եք ներկել։ Նույնը նկարչությանն է վերաբերվում, այսինքն միևնույն պատկերը երկու ձեռքերով նկարեք, կարող եք շատ պարզունակ պատկերներից սկսել, հետո բարդացնել։ Նույնը գրավոր աշխատանքներին, այսինքն նույն բառը երկու ձեռքերով կարելի է գրել, թե այսպես, թե հայելային, այսինքն ձախ ձեռով, եթե աջ կլիկեք, հայելային կարող եք գրել, այսինքն անթատ ձեզ մարզել, կրասվորդներն են շատ օգտակար, սուդոկուները, այսինքն մենք հեռախոսի մեջ եղած ժամանակը կարող ենք շատ օգտակար ծախսել, ռեբուսներ լուծելով, սուդոկուներ լուծելով։ Իսկ կարելի է հեռախոսի մեջ լուծել այդ ռեբուսները։ Կարելի է, ահա, հենց այդ եմ ասում, որ հեռախոսի մեջ, այո, եղած ժամանակը այսպես կարող ենք ծախսել։ Մեկ էլ նայեք, մեզ չեն սովորացնում ոչ դպրոցում, ոչ բուհում, ինչպես սովորել ինֆորմացիան
ճիշտ տեսակավորել գլխուղեղի վանդակներում։ Մեզ դպրոցում մենք ստիպում են, որ անգիր պետք է անես, բայց ինչպես այդ անգիրը հեշտանես, չեն սովորեցնում։ Այ շատ շատ ճիշտ եք, անգիրը որտեվ լավ բան է, ինքը զարգացնում է գլխուղեղի աշխատանքը, նպաստում է, բայց ինչպես դա սովորել, այո, շատ ճիշտ եք, չեն սովորացնում։ Իսկ օրինակ երեխաներին սովորացնում ենք, հա, անգիրը նկարել կամ ինչ-որ մի բառ գրել, ու երբ որ ասենք շրջանային պատկեր է ստանում երեխային այդ մեթոդը, երբ որ այսինքն արդեն շատ ավելի տեսանելի վիզուալ կերպով հետաքրքիր դառնում է հիշելը։ Օրինակ փոքր դասարաններում, երբ երեխաներին անգիր են հանձնարարում, ավելի շատ այդ մայրիկները կամ տատիկները, երբ օգնում են տանը, հա, ծնողները, այն ռիթմը, որով սկսում են կարդալ կամ արտասանել, փորձում է երեխան կրկնօրինակել, ու երբեմն հենց ռիթմով է սկսում անգիրը պատկերացնել, այսինքն միտքն էլ երբեմն չհասկանալով, ուղղակի այդ ռիթմը հիշելով սկսում է արտասանել, օրինակ եսի մանուշ Հայաստանին։ Փոքրիկ երեխաները շատ մի հանգի, այսպես ինչպես ասում են, մի հանգի արտասանում են այդ ստեղծագործությունը։ Շատ ապրեք, շատ ճիշտ նկատառում եք, ու վարժություններից մեկն էլ հենց տեսեք, զուգահեռ մի բան խոսում ես ու ինչ որ տակտ ես խփում, օրինակ մի շուտ ասելու կեկեք մտածենք, հա, օրինակ, հա, տակտ որոշում ենք 1 2 3, 1 2 3, սարի ուսին սիրուն լուսին, սիրուն լուսին սարի ուսին, եկեք փորձենք, դա սկսեցինք, մի հատ տակտ եք որոշում 1 2 3, այսինքն տեսեք, զուգահեռ երկու կիսագնդերի աշխատանք է, երկու տարբեր գործողություններ եք անում, 1 2 3, 1 2 3, սարի ուսին սիրուն լուսին, սիրուն լուսին սարի ուսին, շատ լավ է, վերջացեցիք, սարի ուսին սիրուն լուսին, սիրուն լուսին սարի ուսին, բրեց, շատ լավ է, ահա, հիմա նույնը այս կարելի է ավելի երկար տեքստ կարդալ ու մատերով որոշակի տակտ ու ավելի դժվար տակտ խփել։ Մեզ քիչ ժամանակ է մնացել, ես գիտեմ դուք այնտեղ էլի շատ հետաքրքիր վարձություններ ունեիք, նոր միջև եթեր մտնելը անում ենք, եկեք շուտ ասել եք ասենք առաջ։ Ուրեմն տեսեք, սա ստրուպ տեստ է կոչվում, հեսա ցույց տամ ու ձեզ բացատրեմ ինչպես եք կատարելու։ Այս ստրուպ տեստը ստեղծվել է ամերիկացիների կողմից ռուս լրտեսներին բացահայտելու համար, գրում էին ռուսերեն, ռուսերեն լեզվով գույները, բայց բառերը տարբեր էին գրում, այսինքն մի գույն են դնում, բառը տարբերվող, ու երբ որ ռուս գործակալը ամերիկան, դե ես ռուս չեմ, անգլերեն խոսում շատ լավ, տալիս են ստրուպ տեստը, դե բան արա, գույները ասա, ու քանի որ իրանք ռուսերեն տիրապետում են, արդեն սկսում էին խառնվել, ու այդպիսով բացահայտվում են։ Հիմա այս ստրուպ տեստը շատ օգտակար է երկու կիսագնդերի զուգահեռ աշխատանքի համար, ու այս ստրուպ տեստը շատ հաճախ տարածում են նաև համացանցում, այնպես որ ցանկացած մեկը կարող է տպել եւ հերոստատողներին բացատրեմ, այստեղ տեսեք, կարմիր գույնով գրված է կանաչ, կանաչ գույնով գրված է վարդագույն, եւ պետք է ճիշտ կարդալ, շատ դժվար է, այսինքն գրած է կանաչ, բայց պետք է կարդաս կարմիր, մի քիչ մարզակ ու կարմիր կանաչ կապույտ սև, ես ինչ գույն է, մանուշակագույն, մանուշակագույն, մանուշակագույն բաց կապույտ, չէ, ստացվում է իմոտ, մանը դուրսի կարմիր կապույտ, կանաչ, կանաչ կապույտ, կարմիր շականակագույն, կապույտ կարմիր, կանաչ կարմիր վարդագույն սև, սևը կարդացի, կապույտը բերեցի, այս տեքստը, այս տեստը շատ դժվար է տղամարդկանց համար, որովհետև շատ տղամարդիկ գույները այդ շատ երանգներով, ինչպես որ դուք չեն տարբերում, օրինակ այստեղ գույներ կա, որոնց անունները ես չգիտեմ, այսպես ասենք, այնպես որ հա, սա կանանց համար այս տեստը, լավ, տղամարդկանց համար մի քիչ 4 գույնով կարելի է ստեղծել։ 4 գույնով է պետք տղամարդկանց համար ստեղծել, որ ավելի հեշտ լինի։ Հիմա տեսեք, մի այլ վարժություն էլ եկել կատարենք, ուրեմն տեսեք, ձեր նպատակն է կարդում եք թվերը 1 2 3, բայց ներքևը գրած է, սա ձեռքերն է, աջ, ձախ, աջ, 2, այսինքն դուք կարդում եք 1, բայց եթե այա գրված, աջ ձեռքով խփում եք կամ աջ ձեռքն եք բարձրացնում, էլի 2 տարբեր հրահանգներ է, եկեք փորձենք կատարել։ Երկուսով ենք փորձում։ Չէ, դու փորձ։ Ես պահեմ դու փորձիք։ Դա ես եմ փորձում, լավ, այսինքն 1 2 3 4 5 6, այո, ստացվեց, շատ լավ է, հիմա հակառակը, հիմա դու ես մանը երկրորդ տողից, մի օրը ես սկզբի համար պետք է հիշել, որն է ձախը, շատ ծուրջ, 7 8 9 10 11 12, ապրես, ստացվեց, անցած ես, շատ լավ է, կեցեք երեխեք, հիմա մենք դեռ կապրենք, ուզում եք ասեք, մեր ուղեղը դեռ նորմալ վիճակում է, ես մի քանի վարժություններ են, որոնք տան պայմաններում հնարավոր է իրականացնել
իրականում վարժությունները շատ-շատ են, բոլորը հոգեբանական հիմք ունեն, եւ այսպիսի որոշակի դասընթաց անցնելով տան պայմաններում ամեն մեկը իր համար կարող է դա շատ լավ անել, կատարել։ Հիմա եկեք վերադառնանք երեխաներին, որովհետեւ ինձ մոտ էլ է տանը վերջերս այդ խնդիրը հաճախ առաջանում, որովհետեւ հաճախ է պետք լինում տղա էս անգիր սովորել, ինքն էլ ինչպես եւ ես չենք սիրում անգիր սովորել ու ամեն ձեւ փորձում ենք ինչպես երեխային հեշտ սովորեցնել անգիր սովորել։ Նկարեք գծում անգիրի վերաբերյալ, որովհետև տարական դասարան է ձեր բալիկը։ Ոչ, արդեն համարյա թե բարձր։ Ահա, համարյա թե բարձր, ինք ավելի լավ կնկարի։ Այսինքն անգիրը վերցնում ենք վիզուալիզացիայի ենք ենթարկում։ Երբ որ իրան պատկերավորենք դարձնում, որովհետև հիշողությունը։ Կներեք, այսինքն եթե գրված է մի տեքստ, որը ցավոք սրտի մեր դպրոցներում շատ հաճախ է հանդիպում, որ այդ տեքստի կողքին մի հատ պետք է բառարան դնես, որպեսզի բառերը թարգմանես, ցավոք այդպես է լինում, հա, օրինակ արևմտահայերեն, ոչ միայն արևմտահայերեն, հայերեն նաև մեր քաղաքացիական մեջ ցավոք դպրոցում մեկ-մեկ տալիս են այնպիսի տեքստեր, որոնք իրոք իմաստը չես կարողանում հասկանաս առաջին անգամից։ Այդպիսի տեքստեր ինչպես սովորենք։ Երբ որ բառերին հատկանիշ ենք օշտում ու մեր պատկերացմամբ այդ բառը տեսնում ենք, ինչպես ենք տեսնում։ Իսկ ավելի լավ, եթե բառախումբը տեսնենք կամ մի տողը տեսնենք իրան այսենց հետաքրքիր բառարտայտված հատկանիշներով։ Այսինքն երբ որ գնում ա վիզուալիզացիա տողի կամ երկտողի, երեխու հիշողության մեջ դա շատ ավելի լավ է տպավորվում։ Եվ օրինաչափություններ ենք փնտրում, ասենք կարողա թե հանգի տեսքով, կարողա օրինակ հանգի տեսքով օրինաչափություն չլինի, բայց ինչ որ նմանություններ փնտրելով։ Կարող մի օրինակ բերենք, էլի, հիմա ասենք շատ գեղեցիկ բացատրում ենք, բայց բան չհասկացանք։ Օրինակ, ինչ որ մի նախադասություն վերցնենք ու այդ նախադասության վրա օրինակ բերենք, հնարավոր է։ Եկեք, մի հատ նախադասություն ասեք, մենք նկարենք։ Նկարենք նախադասություն, խնդրեմ։ Ահա, մեր տեքստերից մեկ օրինակ։ Ահա։ Մեր կինո նյուզից այսօր կիմանանք նաև հայկական կինովարձույթում հայտնված ռուսական երկու ֆիլմերի մասին։ Կինո նյուզը ո՞նց եք պատկերացնում։ Մի հատ կարող եք կինո գրել ու տակը սենց ինչ որ, չէ՞։ Տակը մի սենց ինչ որ ցուցակ մեր կինո նյուզից, ասենք, հետո ինչ էր։ Մեր կինո նյուզից այսօր կիմանանք նաև հայկական կինովարձույթում հայտնված ռուսական երկու ֆիլմերի մասին։ Ահա, այ շատ լավ, շատ լավ տեղ հասանք։ Ուրեմն տեսեք, սա կոչվում է ինտելեկտ կարտա, որը որ երբ մենք կազմենք, երբ որ որևէ ինֆորմացիա ուզում ենք հիշել։ Հիմա ես եթերի վերաբերյալ այսենց ինձ կետեր էի նշել, այս կետերից մի քանիսի մասին խոսեցինք, մոտավորապես 5 կետի մասին խոսեցինք, բայց դեռ այսքան կետերը մնացին։ Հիմա նույն անգիրը կարող ենք մեջտեղը գրել պարտադիր հեղինակին եւ անգիրի անունը, Վերնագիրը գրում ենք։ Ուստեղից արդեն ճյուղավորումներով շատ գնումա։ Լավ եք ասում, բայց եթե 1.5 edge text պետքա սովորի երեխան, ինչքան պետքա գրենք, որ այդ մեջ։ Այս նույնը վերաբերում է կոնսպեկտներին, գիտեք, այսինքն վերցնում ենք կարևոր բառերը, բոլդարած բառերը, որը որ մեզ համար կարևոր են, keywords-երը։ Դրանք գրում են, որը որ նկարելով կարողանում ենք պատկերացնել, նկարում ենք, որը որ ու հետո այսենց հաջորդաբար, այսենց կլորակի նշանով պետքա լինի։ Ես մյուս անգամ որևէ տեքստ կվիզուալիզացնեմ ձեզ համար, հա, անգիրի նկարի տեսքով, ապսուս հիմա պատրաստ չունեմ։ Ու դուք էլ խնդրում եմ տանը փորձեք, կամ նկար, կամ հիմնական բառ, կամ ինչ որ էլի նկար, էլի հիմնական բառ, ինքը սենց շրջանով գալիս է ու կարևորը վիզուալիզացիա տալ այդ ամեն ինչին, այսինքն սենց համով հոտով պատկերացնել, ինչ բառը, ինչ տողը, երբ որ բառը առանձին ավելի դժվար է հիշվում, երբ որ տողի համատեքստում ավելի հեշտ է, նախադասության մեջ ավելի հեշտ է, այո, մի քանի անգամ պարապելով արդեն կգա կարծիքի։ Մի հատ խնդրում եմ հետևողական փորձեք։ Բայց կարող ենք այս դեպքում նաև ասել, որ նույն անգիր սովորելը նաև օգնում է երևակայության զարգացմանը։ Միանշանակ օգնում է ինքը լայնացնում է մեր հիշողության ծավալն է, որովհետև մեր ուղեղի հնարավորությունը անսահմանափակ են։ Նաև անգիր սովորելով ենք մենք հիշողության ծավալները շատացնում, եւ ռուս գրող, եվրեի գրող Սալժինիցին, գիտեն բոլորը Սալժինիցինին, իրան ձերբակ-բանդ ուղարկելուց առաջ ինքը գիտեր, որ իրան ոչ թուղթ կտան, ոչ գրիչ կտան, որ ինքը բանդում նստի ստեղծագործի, ինքը միչև բանդ, գիտեք, իրան ոնց նախապատրաստեց ուղեղը, ոնց ծավալները ոնց մեծացրեց, ինքը մեծ պոեմներ էր անգիր սովորում, ահա որ շատ քանակով անգիր էր սովորում, ու ինքը դուրս եկավ հիշողության մի նոր մակարդակի, ու երբ որ բանդում նստեց տևական ժամանակ դուրս եկավ, ինքը այնքան բաներ ստեղծագործել ու տասնյակ օրեր ու գիշերներ անդադար ինքը թելադրում էր
են ինչ որ բանտում եկել է իր մտքին, այսինքն ինքը այդ անգիրներ սովորելով հիշողաց մեծացրեց հիշողության ծավալները։ Ես հիշեցի Թմկաբերդի առումը մի քանի էջանոց անգիր, երբ մենք ստիպված սովորում ենք, բայց այնուամենայնիվ նաև փաստորեն հիշողության մարզանք էր, մինչև հիմա կարող եմ հիշել։ Ամեն դեպքում կամաց-կամաց է պետք երևի թե հա սովորել մարզել։ Մի փոքր վարժություն են կարող։ Մենք էլ ժամանակ չունենք ցավոք սրտի, թե չէ սիրո։ Հաջորդ անգամ։ Կանեինք, շնորհակալ ենք ձեզ, որ եկաք մեր տաղավարը, շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Մեր տաղավարում էր Էլզա Մանուկյանը, հոգեբան, և այո, խոսում էինք հիշողության հետ կապված և ուղեղի հետ կապված մարզանքների մասին, որոնք անհրաժեշտ է անել նույն կերպ, ինչպես մարզում ենք մարմինը, այդպես էլ պետք է մարզենք մեր ուղեղը։ Մարզեք ձեր հիշողությունը, եղեք առողջ, մինչ երկու շաբթի։ Կհանդիպենք, այո, ես ու Մալեն ձեզ կողջունենք երեք շաբթի, ձեզ մաղթում ենք շատ հաճելի հանգստյան օրեր, ցտեսություն։